Սիրելի չարենցավանցիներ, անկեղծ ասած առավոտյան KGB-ի պատվալ էի գնացել Բաքրատ Սրբազանին տեսակցելու։ Ու երբ որ իմացա, որ գալու եմ Չարենցավան, նախ իր օրհնությունը փոխանցեց բոլորիդ ու հիշեց Սրբազան պայքարի ժամանակ, երբ որ գալիս էինք դեպի Երևան, Չարենցավան, որ կանգնեցինք, այն կարկուտը, քամին, անձրևը, որ կար, ու Սրբազանոցում էր, որևէ մեկը տեղից չշարժվեց, որովհետև բոլորս հավատում էինք, բոլորս հասկանում էինք, որ դա պայքար է հանուն հայրենիքի, դա պայքար է նրա համար, որ մեր հայրենիքի մասերը կտոր այս իշխանությունը չտա, և այդ պայքարը այսօր առավել քան ևս շարունակվում է, որտեղ Տավուշի համար պայքարը մեծ պայքար էր, փորձեցին կասեցնել, ռիսկ չարեցին մինչև վերջ գնալ, բայց երեք հողատուն, բաց ուղղակի հայ ժողովրդին ասեց, տալու եմ, էլի եմ տալու, մեզնից խլվածնել ետ չեմ բերելու։ Եվ Սրբազանը ուղղեց նաև մի կարճ խոսք ժողովրդին։ Ասում է մարդիկ, այս պայքարի մեջ հարցադրումը պետք է անեն, ոչ թե կարող ենք կամ չենք կարող, այլ անհրաժեշտ է արդյոք, թե անհրաժեշտ չէ։ Իսկ որ այս իշխանությունից հեռացնելը, այս իշխանությունից ազատվելը անհրաժեշտություն է ամեն հայի համար, դա որևէ մեկի մոտ կասկած չի արություն։ Այդ անհրաժեշտությունը պայմանական ես ասեմ, Չարենցավանցու համար անհրաժեշտ է, թե ոչ։ Անհրաժեշտ է, որովհետև նախագահ Քոչարյանի ժամանակ Չարենցավանի ռազմարդյունաբերության հսկան, հաստոցաշինական գործարանը 600 աշխատող ուներ, իսկ հիմա ամեն անգամ ինձ որպես պաշտպանության հանձնաժողովի անդամ Չարենցավանցիները դիմում են, ամիսով աշխատավարձ չեն տալիս, գործարանը պարտքերի մեջ խրված է։ Որպես հայ մարդ, որպես մի ընտանիքի հեր, հարց եմ ինձ համար տալիս, անհրաժեշտություն է թե ոչ, անհրաժեշտություն է, որ ես ուզում եմ ապրել մի երկրում, որի ղեկավարը հիստերիկ չի, անհրաժեշտություն է փոխել, որովհետև ես այս ժամանակ ավելի երիտասարդ, իմ երեխեքը դեռ փոքր, հպարտացել եմ նախագահ Քոչարյանի ներկայացրած Հայաստանով աշխարհի ցանկացած անկյունում։ Անհրաժեշտություն է, որովհետև այն անլրջությունը, վիզը ծռացությունը, տարիքով մեծերը կհիշեն սրանց, այս իշխանության ամենամեծ շահը, որ մի քանի տարի առաջվանը չեն հիշում, տարիքով մեծերը, մի դրվագ ասեմ, դրանից հետո հայ մարդը, նախագահ Ռոբերտ Քոչարյանն ու այս իշխանությունը այս երկընտրանքի մեջ միանշանակ ոնց որոշում պետք է կայացնի։ Կհիշեք Քիվեստը, Ամերիկա երբ որ գնացին բանակցությունների, Հայր Ալիևը 20-25 րոպե լացեց, թե Հայաստանը օկուպացրել է, սա է։ Հիշում եք նախագահ Քոչարյանի պատասխանը։ Ես 10 կիլոմետր չեմ կտրել եկել այստեղ, որ պոպուլիզմով զբաղվեմ, եկեք անցնենք գործի, ու մեռավ Հայր Ալիևը։ Դրա համար ամեն հայ մարդ Ամեն հայ մարդ իր համար այս ծանրուտ հետև անելու մեջ, ճիշտ է, շատ են մոլորեցրել, շատ են խաբել, հիմա էլ են խաբում, ավելին ևս ամենահավորը շատ են սպառնում, վստահ ԱԾ-ի աշխատողները այստեղ շարվել են, չէ, որ հերթով ամեն մի Չարենցավանցի ասի, լավ դե ԱԾ-ից հեռու, արի հանդիպմանը չգամ, բայց այս ամենը ժողովուրդը կոտրելու է, և հունիսի 7-ին ընտրելու է 17-ին, հունիսի 7-ին ընտրում ենք